Բարե, վանուն Շակե Դոնոյան է, 20 տարեկան եմ ֆրանսայեն, տեղակորցուհի եմ, մի քանի տարի է, որ սկսել եմ երգելու, շատ ուրախ եմ ու շատ նոր պրոյեկտ կա իմ կյանքիս ու շատ ուրախ եմ, որ Հայաստանն է լինելու այս պրոյեկտը։ Շակեն Ֆրանսիայից Հայաստանը եկել հեռուստաշոուին մասնակցելու նպատակով։ Նա վստահ է, որ փուլերը հաղթահարելի են։ Ես ցանկս մշակված է, բայց ամենասո կամքով ալի եղել, Փառք Աստծո, մի լավ ձայն ունեմ ու կարծեմ, որ ժյուրին դուրս կգա։ Մեր մոտ ես ամենը Շակե Դոնոյան։ Ողջ մեզ, ոչ իսկ մենք գիտենք, գիտես, չէ՞։ Դու չես հիշում ինձ։ Մենք հա, մենք ծանոթ ենք, մենք հա, դուք իսկապես չես հիշում Փարիզում, որ ես սերիալա դա Էֆելյան աշտարակի մոտ քեզ մոտեցա, չես հիշում։ Ու ասեցի անպայման կգաս X Factor-ին, մի հատ հիշի։ Է, ինքը հիշում է, որ դուք ասել եք, որ գաս չհիշացնես, որ մենք ծանոթ ենք, ինքը էլ է հիշում։ Չէ, բայց մի վարկյան մանրամասը մի քիչ ասես, ո՞նց է եղել Փարիզ Էֆելյանի մոտ դու երկում էիր բարձր։ Այո, ես լսեցի։ Ես լսեցի հայերեն խոսացող Վատմիկին։ Նա պատմեք էլի։ Ինչի պատմեք էլի։ Ինչ ես պատմեք էլի։ Ես պատեմ խոսում հայերեն, մի հատ ասա, խնդրում եմ, ես պատեմ խոսում հայերեն։ Դու չէ, ուրիշքին, հետո դու մոտեցար։ Դու չես հիշում այդ պատմը։ Այդպես ուղվում է, ուղվում է։ Դու չես հանդիպել Նաիրա Գյուրջինյանին Փարիզում։ Լավ, արդեն կարելի է բացել։ Արի փախտը չեմ ունեցել թե։ Շակե ջան, լավ, շատ ուրախ ենք, որ դու եկար։ Չէ, ես մարդում եմ, պատմեմ մի վարկան այդ պատմությունը։ Հա, ճիշտ ես եմ ուզում։ Գարի, կատակի չի դիմանում Գարիկը, ոչինչ, ինքը դա Գարիջան, կատակի։ Մենք ոչ մեկը չհասկացանք քո կատակը։ Չի եղել։ Չէ, մի ես լուրջ ընդունեցի։ Եղել է, եղել է, եղել է։ Մենք շատ ուրախ ենք։ Ես էլ շատ ուրախ եմ։ Եկել ես ու շատ գեղեցիկ ես դու, շատ պայծառ աղջիկ ես եւ ես համոզված եմ, որ դու մեզ հոգի հիմա կզարմացնես, որտեղ այդքան ճանապարհ կտրել է ու չի զարմացնել, թվում է իմաստ չունի։ Ինչ կերքես։ Արշա լույսեր։ Լսում ենք։ Արշա լույսեր նորեր բացված ամպուզապեր տոն գուքար աղծինը հեկավ, անտեր հեկավ, աղխին պալեն տուն չեկավ, վայ սիրունձի դու ինձ ասա, տեղ թողիր իմ բալիկ, որ սարի տակ, որ ձորի մեջ, անտեր թողիր իմ բալիկ, ամպերն է կավ, մութը պատեց, մինակ նստահաց կուլամ ես, լույսը բացվավ, դուրը բացվավ, աղջին քրտնած ներս մտավ, արևը չէ նչվարավ, երկին կուլար, քար կուլար, թողեք ես լամ ու արտահացվեմ, ճամփորդ պալիս կարոտեմ։ Բրավո։ Գիտես, բոլորը ոքի քարացել են, ասացի ֆրանսերեն, քո ելույթից, որտեվ իսկապես հրաշալի ելույթ էր,
Եվ ես ճիշտ ասեցի քեզ այնտեղ Փարիզում Աֆերան աշտարակում որ պարտադիր կգաս X Factor-ին զուլալ ձայն եւ ես ասում եմ այո շնորհակալ եմ այո շնորհակալ եմ շաքաղված այո շատ շնորհակալ եմ Այո։ Մերսի։ Շատ մերսի։ Բրավո, բրավո, ծափարություն է, ծափարություն է։ Ո՞նց է Ֆրանսիայում հիմա։ Շատ լավ, ապակա։ Ամեն ինչ նորմալ, նոր նախագահը։ Հա։ Նորմալ է։ Իսկ միայն ժողովրդական երկրից երկու։ Չէ, ամեն ինչ եմ երկու։ Անգլերեն, հա։ Bravo, bravo, apres, apres. Եղա, հաջողություն։ Մամ, անցա ես։ Հա, հա։ Հա, մերսի մամ, մերսի։ Գներեք, գներեք։ Հա, հա, իդ խոսին, մերսի մամ։ Աշխատող մարդիկ էի։ Բայց, անցա։